13-ամյա մարտիկն իսկական մարտիկ է, ուժեղ, համառ եւ խելացի։ Արդեն 1 տարի ոսկեփորիկ զարգացման կենտրոնում ֆիզիոթերապիա է անցնում, պատրաստվում է վիրահատության։ Որոշել է, որ պետք է քայլի։ Մարտիկի խոսքը վերջնական է։ Զարգացման կենտրոնի բոլոր մասնագետներին Մարտիկն ու իր քույրիկը Վիկտորիան առանձնահատուկ են սիրում։ Վիկտորիան եղբոր պահապան հրեշտակն է, միշտ կողքին։ Մենք տպավորված էինք Մարտիկով եւ մեծ հարգանքով առ Մարտիկ կարողam ասել, որ ինքը դարձավ շարժիչ ուժ, շատ արագ մոբիլիզացնելու մեր բոլոր ուժերը, որտեղ ինքը ինձ հանդիպեց։ Մենք մի փոքր խոսեցինք ու ինքը ասեց՝ «Ես պիտի քայլեմ, կոգնես»։ Անպայման։ Այդ բայց սկսվեց ամեն ինչ։ Էկահորստ կան ոսկեփորիկ զարգացման կենտրոնի հիմնադիրն է։ Այստեղ Եղեգնաձորում տարատեսակ թերապիաներ են անցնում խնամքի կարիք ունեցող երեխաները։ Այժմ կենտրոնն ունի 134 շահառու, Բայոց ձորի մարզի 20 գյուղից։ Կենտրոնը սպասարկում է առանձնահատուկ բալիկներին, որոնք ունեն հնարավորական խնդիրներ եւ հետաւոր խնդիրներ։ Բնականաբար դրանց ծավալը բավականին մեծ է եւ չեն կարող 1-2 ախտանիշ ասել, տարբեր են ախտանիշները, սկսած գենետիկ խնդիրներից ընդհանուր մինչեւ ծննդական խնդիրներ։ Ծառայությունները բացառապես անվճար են, այն ծառայությունները, որոնք մշտական բնույթ ունեն։ Ոսկեփորիկ զարգացման կենտրոնը ստացել է Ստեփան Գիշյան բարեգործական հիմնադրամի դրամաշնոր։ Հիմնադրամն աջակցում է երեխաների զգայական ինտեգրման, նյարդային համակարգի վերականգնման պրոցեդուրաների կազմակերպմանը։ Սպեկտր աուտիզմի բավականին մեծ է։ Ցավոք սրտի մինչ օրս ոչ մի տեսակ ծառայություն Եղեգնաձորում չի եղել, որը հենց ուղղված լինի սպեկտրի հետ աշխատանքին, իսկ ցավ մենք հանդինս հիմնադրամի կարողանում ենք արդեն ծավալային աջակցություն մատուցել։ Ստեփան Գիշյան բարեգործական հիմնադրամի աջակցությամբ կենտրոնը համալրվել է թերապևտիկ աշխատանքների համար տարբեր տեղական արտադրության պարագաներով՝ սենսորային լույսեր, կանգնակներ, ավազաթերապիայի համար սեղաններ, զարգացնող խաղեր։ Կենտրոնի հիմնական նպատակն է բարելավել կապույտ երեխաների մտավոր ունակությունները, ֆիզիկական ունակությունները, եւ դա նրանց հաջողվում է։ Սա մեծ հնարավորություն է նաեւ ծնողների համար, որպեսզի նրանք տարածաշրջանից չբացակայեն եւ բոլոր հասանելի թերապևտիկ ծառայությունները մատուցեն ունեցած երեխաներին։ Ոսկեփորիկ զարգացման կենտրոնը մասնաճյուղ ունի նաև Գեղարքունիքի մարզի Մարտունի քաղաքում։ Կենտրոնի մասնագետները մասնակցում են տարբեր վերապատրաստումների, համագործակցում են Երևանի բժշկական կենտրոնների եւ առաջատար բժիշկների հետ, ստեղծելով հնարավորություն ամբողջական թերապևտիկ բուժում ստանալու համար։ Ստեփան Գիշյան բարեգործական հիմնադրամը ստեղծվել է Ագբաբանկի, Ֆրանսիական Կրեդիտ Ագրիկոլ, Կրեդիտ Ագրիկոլ ազգային ֆեդերացիայի եւ Գիշյան ընտանիքի կողմից։